Հայաստանում ցանկացած ոլորտ պետք է բերել մոլերը, եթե այսօր բավականին զարգացած կամ բավականին մեծ գումարներ են ծախսը, ինչի՞ չէ, մենք ունենք հիվանդանոցներ, որտեղ նույնպես զարգացած են, ունենք արտադրություններ, որտեղ ամենավերջի տեխնոլոգիաներն են բերված, սարքավորումներն են բերված, պետք է ոլորտները չանջատենք, համահունչ պետք է զարգացնենք։ Այստեղ այո հայկական արտադրատ, դե այդպես ես տեղյակ չեմ, դա տնօրենին կտակ այդ հարցը, բայց ես ինքս ասել եմ եւ բոլորին խրախուսելու եմ եւ ինքս բանկային համակարգում ունեցել եմ համապատասխան խորհրդակցություն, որ այն կառույցները, որոնց մոտ որոշակի միտում կա եւ նկատվում է, որ նրանց մոտ հնարավոր է ապագայում ստացվի եւ այդ թե շորերի արտադրության համար, թե կոշիկի, թե մյուս, անպայման մերոնք պետք է առաջնային դիտեն, հաշվի առնելով, որ միլիոնավոր, միլիարդավոր դոլարների կամ, չգիտեմ, ռուբլու կամ դրամի արտադրանք է գալիս, որը որ ես չեմ կարծում, որ նրանք իրենց որակով շատ բարձ են։ Հայաստանում կարող են ավելի բարձր որակ ստանալ նույն գնով։ Պարոն Սուքյանյան, սա կարող եք ստարտափ համարել դեպի նախընտրական շրջան։ Ես ոչ այդպիսի որոշում դեռ չունեմ, նոր ինձ այդ հարցը ինձ ուղղեցին, ինձ հավատացեք, այդ կարգի միգուցե հասունություն կա եւ տարիքն է եւ անցած ճանապարհը եւ անցած այդ դժվարությունները ինձ հուշում են, դեռ ես չեմ կարողանում որոշում կայացնել, որովհետեւ այն հաճույքը, որը որ ես չգիտեմ ինչից պետք է ստանամ, շատ արտադրելուց, շատ նոր կառույցներ ստեղծելուց, թե գնալ քաղաքական համակարգում արդյոք կստացվի, որ մաս կազմես կառավարմանը, հա, այն ձևով, ինչ ձևով որ դուք ես պատկերացնում, եւ այդ միշտ, եթե հիշում եք, Հայաստան որ եկել էի առաջի անգամ, նորից ասում էի, որ պետք է հակակշիռ լինի քաղաքական համակարգում, եւ ոչ միայն քաղաքական, այլ ցանկացած վայրում, եթե հակակշիռ չկա, կարա եւ այլ ուղղությամբ զարգանա։ Ես չգիտեմ այդ ինչ են ասում, ես ասում եմ այն, ինչ որ ես եմ պատկերացնում, այն, ինչ որ ես այսօր այս պահին զգում եմ։ Ես կարծում եմ դուք ինքներդ կգնահատեք, որովհետեւ վերջինաշով սա քաղաքի կենտրոնում է, իմ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ դրսում նույնպես զարգացած երկրներում քաղաքի կենտրոնում լինում են ավելի բարձրահարկ, սա նախադեպը շատ տենց չունեցող Հայաստանում կամ տարածաշրջանում, որ մետրոից միանգամից մուտք ունի, հա, դա բավականին մեծ օգուտ է համապատասխան շենք շինությանը եւ այս գործնեությանը, իսկ մնացածը դուք ինքներդ կգնահատեք։ Կինո Ռոսիան արդեն մտածված է, ես ուզում եմ մի այսպիսի միտք արտահայտել, հա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն 45 տարվա պատմություն ունի Ռուսիա կինոթատրոնը, մենք հիմա ապրում ենք 2016 թվականում եւ ունենք 2016 թվականում աշխարհում նորարարություններ են եղել, նոր նյութեր, հա, նոր գործիքներ կան, որոնցով հնարավոր է առավել այսօրվա պահանջներին համապատասխան կառույց ստանալ, մենք այդ ուղղությամբ ենք մտածում եւ անկախ ամեն ինչից ես կթողնեմ այն տեսքը, որը որ կա, ուղղակի առավել կմոդեռնիզացնենք, առավել կդարձնենք այնպիսին, որ այսօրվա այս ժամանակին համարժեք լինի, եւ ինչ որ տեղ էլ մենք Ռուսիա կինոթատրոնը դիտում ենք այսպես, եթե նա մեզ համապատասխան օգուտներ, գումարներ չտա, այս մնացած կառույցներից այդ գումարները կուղենք, որպեսզի այդ շենք շինությունը մենք պահենք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ սովետական անցյալի ժամանակներում կառուցված կառույցը, ուղղակի ես մի այսպիսի միտք եմ արտահայտել, կուզենամ սա հնչեցնել, որ մեր ճարտարապետները պետք է առավել ռիսկային գնան ռիսկերի նորարարության առումով, եւ ինչու ոչ, շատ ամբիցիոզ պետք է ծրագրեր ներկայացնեն այն մարդկանց, ովքեր որ ուզում են դրանք իրականացնել, իրագործել, բայց այդ ես չեմ տեսնում, ինստիտուտում խնդիր եմ տեսնում ճարտարապետական եւ կոնստրուկտորական, որտեղ ես շատ կուզեի, որ Հայաստանում, ինչպես հայթեքի բնագավառում ունենք բավականին զարգացած կառույցներ, որոնք որ աշխարհի ցանկացած երկրի համար ծրագրեր են
կազմում, ստեղծում եւ վաճառում, շատ լավ կլիներ, որ ճարտարապետականը նույն դիրքերում լիներ։ Բայց ցավոք, ես ուզում եմ հնչեցնել, որ այդ մասում դեռ սպասումները չի արդարանում, միգուցե մոտ ապագայում լինի նման մոտեցում։ Նախ առաջինը աշխատանքները սկսել են, եթե ուզենաք դիտել, կարող են կողքը արդեն տեսնեք, որ հողային աշխատանքները կատարվում են, այդտեղ բավականին ամրապնդման խնդիրներ ունենք մենք մետրոյի եւ մնացած, որ ապագան առաջի 100 տարին նույնպես խնդիրներ չառաջանա, այդ կարգի այդ մտածելակերպով ենք առաջ շարժվում։ Ես կարծում եմ, այդ մեր պայմանագրային հարաբերությունների արդյունքում այսպիսի պատկեր ունենք, որ մեզ խոստացել են առաջի 4 ամսվա ընթացքում եւս 6000 քառակուսի մետր միացնել, բայց բիտոնային աշխատանքները պարզե, որ ներքին հարդարումը մի քիչ տարբեր պատճառներով ժամկետների ինչ-որ խնդիր է առաջանում։ Ֆանտի քեսը մեկ հարց է։ Այդեւ որ դուք հիմնականում Երևանի շինությունները մի մասը պահպանել եք եւ հենց ձեր այդ նույն պատվամաչության դիմաց Արամի 35 քանդուղեց ցավոք սրտի եւ այդ ուղությամբ դուք նորից կշարունակեք ձեր նախաձեռնողական քայլը։ Պատրաստ եմ ցանկացած գեղեցիկ շենք եւ կառուցել եւ վերակառուցել եւ վերականգնել։ Ինչի մասին է խոսքը։ Բայց այդտեղ պետք է անպայման լինի այն միտքը, որ այդ կառույցը ինչին պետք է ծառայի։ Իսկ Արամի 35-ի համար ստացավություն չի ավելի զուտ։ Ես ճիշտ ասած մի բան ասեմ ձեզ, ես չգիտեմ Արամի 30-ը որ թվականին է կառուցվել, բայց դրանից առաջ Արամի 30-ից ավելի գեղեցիկ շենքեր օտարվեցին։ Ես ուղղակի չեմ կարող հասկանալ այդ գեղեցիկ շենքերի օտարման արդյունքում ոչ մի աղմուկ չեղավ Արամի 30-ն ասացիք։ Արամի 30-ը ես չէի հայմատի այն մնացած պատմամշակութային շենքերի հետ։ Աֆրիկյանների շենքը ֆանտաստիկ շենք է։ Հիմա եթե դա վերականգնեմ, ես շնորհակալություն կհայտնեմ։ Խորենացի Տիգրան Մեծ եւ Ագաթան Գևոս փողոցներն են։ Սա Պինոթատրոն Ռասյանն է։ Իսկ այս երրորդ համարի տակ նորակառույց այսօր շահագործման հանձնվող առևտրի կենտրոնն է։ Երկու բառով նկարագրեմ առևտրի կենտրոնը իր առանձնահատկություններով։ 6 հարգանի շինություն է, ընդհանուր 12400 քառակուսի մետր մակերեսը։ Կարևոր բաներից ցանկանայի նշել, շրջապատող միջավայրի հետ վերջինիս մուտքային հանգույցների հարմարավետ կապեր։ Կառույցը ունի թվով 5 մուտք, որից 3-ը Տիգրան Մեծ Պողոտայի կողմից է, տարբեր մակարդակների վրա։ Մեկ մուտք մետրոյի սրահի մուտքի նիշի մակարդակով եւ 5-րդ մուտքը Խորենացու փողոցի կողմից է, որը ի դեպ հարմարեցված է բնակչության հաշմանդամ եւ սակավաշարժ խմբերի ազատ տեղաշարժվելու անհրաժեշտ պայմաններով։ Մայրաքաղաքում գործունեություն ունեցող ժամանակակից շինություններից այս մեկը ինչով է տարբեր։ Ունի ճարտարապետական։ Շատ կարևոր է նրա քաղաքաշինական դիրքը Երևանում։ Մնացած բոլոր խոշոր առևտրի կենտրոնները փոքրինչ արևի հեռու են Երևանի կենտրոնից, սա Երևանի մեծ կենտրոնում է գտնվում։ Նորակառուց առևտրի կենտրոնից դեպի ձախ այս ամբողջը նոր նախատեսվող ծրագրային շինություններն են, այստեղ նախատեսվում է կառուցել բազմաֆունկցիոնալ համալիր, շինական աշխատանքները արդեն մեկնարկված են։ Բազմաֆունկցիոնալ համալիրի կազմի մեջ լինելու է բիզնես կենտրոն, հյուրանոցային համալիր եւ այս երկու բարձրահարկ շենքերը միմյանց կապող երկհարկանի կամ երեքհարկանի դեռ էսքիզային լուծումները չեն արվել։ Ժամանցի կենտրոն։ Իդեպ ժամանցի կենտրոնի տանիքը լինելու է հարթ շահագործող մասնակի կանաչ տարածքներ։ Իսկ սրճարանների համար դեռ փոխելով այս ամբողջ հարթ տանիքները օգտագործվել են որպես սրճարան համառային։ Կառուցապատող տարածքի ստորգետնյա հարկերը լինելու են ավտոկայանատեղի։ Հեռանկարային ծրագրում կա այսպիսի ծրագիր, Տիգրան Մեծ Պողոտայի ամբողջ տակ հնարավոր է, որ նախատեսվի լրացուցիչ ավտոկայանատեղ։ Մերեք, որքան ժամանակում կառուցվեց այս հարկը։ Ճարտարապետաշինական հաստատ թղթերը դեռ
ավարտված չեն, հստակ ժամանակացույց չկա, բայց կարծում եմ ամբողջ ծրագիրը հնարավոր է մոտ 2.5 տարվա մեջ իրականացնել։ Իսկ այս շենքը, այս շենքը մի պահ 2011-ին սկսվել էր, հետո դադարեցվեց, բայց 2 տարվա մեջ արագ ավարտին հաշվեց։ Դուք էլ Երևանում շենքերի հեղինակ եք։ Ես Երևանում բազմաթիվ շենքերի հեղինակ եմ, բնակելի եւ հասարակական, ու առավել հիշվող կառույցներից Հանրապետության հրապարակի հարևանությամբ Hyatt Place հյուրանոցային համալիրն է։ Ակաշինական ներդրումային ծրագրի մասին Sin Concert ընկերության կողմից։ Գլխավոր հատակագծում Խորենացի, Տիգրան Մեծ և Ագաթան Գեղոս փողոցներն են։ Սա կինոթատրոն Ռասյանն է, իսկ այս երրորդ համարի տակ նորակառույց այսօր շահագործման հանձնվող առևտրի կենտրոնն է։ Երկու բառով նկարագրեմ առևտրի կենտրոնը իր առանձնահատկություններով։ 6 հարգանի շինություն է, ընդհանուր 12440 մետր մակերես է։ Կարևոր բաներից ցանկանային նշել, շրջապատող միջավայրի հետ վերջինիս մուտքային հանգույցների հարմարավետ կապեր։ Կառույցը ունի թվով 5 մուտք, որից 3-ը Տիգրան Մեծ Պողոտայի կողմից է, տարբեր մակարդակների վրա։ 1 մուտք մետրոյի սրահի մուտքի նիշի մակարդակով և 5-րդ մուտքը Խորենացու փողոցի կողմից է, որը ի դեպ հարմարեցված է բնակչության հաշմանդամ և սակավաշարժ խմբերի ազատ տեղաշարժվելու անհրաժեշտ պայմաններով։ Մայրաքաղաքում գործի ունեցող ժամանակակից շինություններից այս մեկը ինչով է տարբեր, ու ի՞նչ ճարտարապետական։ Շատ կարևոր է նրա քաղաքաշինական դիրքը Երևանում, մնացած բոլոր խոշոր առևտրի կենտրոնները փոքրինչ առևի հեռու են Երևանի կենտրոնից, սա Երևանի մեծ կենտրոնում է գտնվում։ Նորակառուց առևտրի կենտրոնից դեպի ձախ այս ամբողջը նոր նախատեսվող ծրագրային շինություններն են, այստեղ նախատեսվում է կառուցել բազմաֆունկցիոնալ համալիր, շինական աշխատանքները արդեն մեկնարկված են։ Բազմաֆունկցիոնալ համալիրի կազմի մեջ լինելու է բիզնես կենտրոն, հյուրանոցային համալիր եւ այս երկու բարձրահարկ շենքերը միմյանց կապող երկհարկանի կամ երեքհարկանի, դեռ էսքիզային լուծումները չեն արել, ժամանցի կենտրոն։ Ի դեպ, ժամանցի կենտրոնի տանիքը լինելու է հարթ շահագործվող մասնակի կանաչ տարածքներով։ Իսկ սրճարանների համար դեռ փոխվելով այս ամբողջ հարթ տանիքները օգտագործվել են որպես սրճարան համառային։ Կառուցապատող տարածքի ստորգետնյա հարկերը լինելու են ավտոկայանատեղը։ Հեռանկարային ծրագրում կա այսպիսի ծրագիր, Տիգրան Մեծ Պողոտայի ամբողջ տակ հնարավոր է, որ նախատեսվի լրացուցիչ ավտոկայանատեղ։ Մերեք, որքան ժամանակում կառուցվեց այս հարկը։ Նույն ճարտարապետաշինարարական հաստատությունները դեռ ավարտված չեն, հստակ ժամանակացույց չկա, բայց կարծում եմ ամբողջ ծրագիրը հնարավոր է մոտ 2.5 տարվա մեջ իրականացնել։ Իսկ այս շենքը, այս շենքը մի պահ 2011-ին սկսվել էր, հետո դադարեցվեց, բայց 2 տարվա մեջ արագ ավարտին հաշվեց։ Նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհավորել մեր քաղաքին նոր գեղեցիկ եվրոպական ստանդարտներին հարիր առևտրի կենտրոն ունենալու առումով։ Ես հիշում եմ 90-ականների սկզբին, երբ բացվեց առաջին Sin Plaza-ն, մենք հիանում ենք մեր քաղաքի ձեռքբերումով։ Անցյալ ասնամյակներ այսօր Սուկյանցյաների ընտանիքը նոր առևտրային սպասարկման համակարգ չարգովել։ Ինչ է տալու մեր քաղաքին։ Տալու է քաղաքի պատմական առևտրային կենտրոնում, Խաչմերուկում, սպասարկման նոր հնարավորություն, ազգաբնակության համար, հատկապես միջին խավի համար մաչելի ծառայությունների և ապրանքների մատակարարում, մետրոյի հանգույցից մինչև Մարուղային Խաչմերուկների վրա ելքեր ունեցող մի մշակութային վայր, որտեղ ոչ միայն առևտուր, այլ նաև հանգիստ, ժամանց, հոգու հանգստություն ստանալու ձեռնարկ ենք ունենում։ Ընդհանրապես տուրիզմի համար առևտուրը շատ կարևոր է, քանի որ տուրիստը նաև շոպինգ անող է։ Իսկ մոլերը Երևանում գործող և այս հերթականը հատկապես
տարածաշրջանային տուրիստների համար բավական լուրջ գրավչություն ունեցող օբյեկտներ են։